Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավեք, ուղի եթեր եմ մտել կիսվելու մի լուրով, որը հնարավոր է, շատ լավ լուր է կորոնավիրուսի հաղթարման ընդհանուր դինամիկայի և տեմպի հետ կապված, իհարկե ինքը ինքնին լավ լուր է, բայց այդ լուրի գնահատականի և գնահատականի մասին է խոսքը։ Ինչն է խնդիրը։ Երեկ մենք ունեցել ենք կորոնավիրուսի տեստավորման 263 դեպք և դրական է եղել այդ դեպքերից ընդամենը 11-ը։ Սա վերջին շաբաթների համար աննախադեպ դինամիկա է։ Ինչու եմ ասում, հնարավոր է լավ լուր է բանի առումով, ընդհանուր դինամիկայի առումով, առանձին օրվա համար իհարկե միանշանակ եւ աներկվա լավ լուր է։ Խնդիրն այն է, որ նախկինում էլ օրեր ենք ունեցել, երբ որ անկում ա եղել, իհարկե նախորդ օրվա հետ համեմատած անկում ա եղել, բայց հաջորդ օրը էլի թվերը աճել են եւ այս լուրի գնահատական ամբողջական տալու համար պետք է սպասենք այսօրվա տվյալներին, որը մենք կիմանանք վաղ առավոտյան։ Ինչու վաղ առավոտյան, որովհետև գիշերը նույնպես տեստավորումներ արվում են, բայց մյուս կողմից ես կարող եմ բերել օրինակ ապրիլի 3-ի տվյալները, երբ որ կատարվել են 253 հետազոտություն, որից դրական է եղել 34-ը։ Այսինքն, եթե համեմատենք այս 253-263-ը, տեմպի 3 անգամ նվազում ունենք դինամիկայի, դրական դինամիկայի։ Բայց եթե հիմա ես եթերը մտե ոչ միայն եւ ոչ այնքան այս լավ լուրը ձեզ հաղորդելու, այլ ձեր ուշադրությունը հրավիրելու մի բան, եթե սա հաստատվի, իսկ դա մենք կիմանանք էլի վաղվա մյուս օրվա տվյալները իհարկե պետք է դեռ բան անենք, վերլուծենք, եթե այս մեր հույսը արդարանա, հաստատվի, սա ինչ կնշանակի, սա կնշանակի, որ միջոցառումները, որոնք մեզ բազմաթիվ անհարմարություններ են պատճառում, այդ միջոցառումները սկսել են դրական արդյունք տալ։ Սա ինչի համար եմ ասում, սա ասում եմ, եթե այդպես է, նշանակում է, որ մենք առաջկա մեկ շաբաթվա ընթացքում ավելի խստորեն, եթե պահենք ինքներս, պահենք պարետատան սահմանած սահմանափակումները, մեր շանսերը կմեծանան, որ մենք երկու շաբթի օրվանից արդեն սկսենք ռեժիմների թուլացումը և արդեն մտածենք բնականոն կյանքի վերադառնալու համար։ Սա էլի եմ ասում, խնդրում եմ ուշադրություն դարձեք և ինչ ասում եմ, անպայման եթե կա հետը, եթե։ Եվ այս ամեն ինչը ասում եմ, սիրելի հայրենակիցներ, որպեսզի նաև իրավունք վերապահեմ ինձ, խնդրելու, որ այսօր առաջիկա շաբաթվա ընթացքում ավելի նախանձախնդիր փորձենք պահել սահմանափակումները, որովհետև եթե իսկապես այս սահմանափակումները արդյունք են տալիս, այսօրվա տվյալները մեզ հուսադրում են, վստահ չենք, որովհետև վաղը նույնպես պետք է թվերն այնք վերլուծենք, բայց եթե այն հույսը, որ այս թվերը առաջացնում են, 11, ընդամենը 11 դրական դեպք, որը վերջին շաբաթվա 10-15 օրվա աննախադեպ քիչ է, այս նշանակում է, որ սա մեզ բոլորիս պետք է ոգևորի, որ ևս մի շաբաթ մաքսիմալ բան անենք, մաքսիմալ խիստ գտնվենք ինքներս մեր նկատմամբ, սահմանափակումները պահենք, և եթե մեր կանխավարկածը արդարանա, կնշանակի, որ երկու շաբթի օրվանից արդեն հնարավորություն կունենանք մտածել ռեժիմի թուլացումների մասին։ Սա է ուզում ասել, բայց նաև չեմ ուզում այնպես ստացի, որ միայն լավ լուրեր եմ հաղորդում, որովհետև ցավոք ևս մեկ մահվան դեպք ենք ունեցել, 68 տարեկան մեր հայրենակիցն է մահացել,
երկկողմանի պոլիսեգմենտար ձուլվող թոքաբորբ ախտանիշով, որը ենթադրաբար կորոնավիրուսի հետևանք է, բայց նաև ունեցել է շաքարային դիաբետ, զարկերակային հիպերտենզիա, ուղեղի արյա շրջանառության սուր խանգարում իշեմիկ տիպի։ Այսինքն այս դեպքում էլ գործ ունենք այն երևույթի հետ, երբ որ քրոնիկ հիվանդությունները իրենց սև գործանում են, ուզում եմ ցավակցել մեզ բոլորիս եւ մահացած մեր հայրենակցի հարազատներին, եւ ուզում եմ էլի վերադառնամ լավ լուրին։ Ուրեմն 3 ունեցել են 263 թեստավորման դեպ, որից դրական եղել ընդամենը 11-ը։ Սա վերջին շրջանի համար աննախադեպ ցածր ցուցանիշ է, սա լավ լուր է այսօրվա համար, բայց թե արդյոք այս դինամիկան մենք կունենանք վաղը, մյուս օրը, ինչը կնշանակի, որ մենք, եթե, խնդրում եմ ուշադրություն դարձնենք, եթե ով եմ ասում, եթե այս դինամիկան լինի, այդ կնշանակի, որ մենք համաճարակի ողնաշարը ջարդել ենք, բայց այսօր էլի այս ինֆորմացիան կիսում եմ ձեզ հետ, կոչ անելու, խնդրելու, որ այս մի շաբաթը հնարավորինս խիստ պահենք սահմանափակումները, եւ եթե վաղը մյուս օր այս դինամիկան, այսպիսի դինամիկա մենք ունենանք, պարտադիր չի ճշգրիտ այդպիսի մոտ, դրան մոտ դինամիկա ունենանք, արդեն կսկսենք մտածել բնականոն կյանքի վերադառնալու մասին։ Քիչ առաջ խորհրդակցություններ, եւ եթե այդ դինամիկան նաեւ զուգակցվի մեր գործիքները, IT գործիքները, որոնք մենք հիմա ստեղծում ենք օնես դրական հայտնի փոփոխությունների բերումով, այդ գործիքի արդյունավետությունն էլ կիրառվի, հնարավոր է, եւ դա մեր ռազմավարությունն ու ցանկությունն է, որ կորոնավիրուսի նույնիսկ գոյության պայմաններում մենք կարող ենք վերադառնալ լիարժեք կյանքի, վստահ լինելով, որ տարածումը այլևս թույլ չենք տա։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, լավ եղեք, հույս ունենանք այս ճգնաժամային իրավիճակում լավ լուրեր ավելի շատ կլսենք ու կիմանանք, անկախ դրանից իմացեք, որ սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, լավ եղեք ժողովուրդ ջան, ինչնոր հա այսօր ժամը 6:30 ունենք հարց ու պատասխան, որը կտևի 3 ժամ, առնվազն 3 ժամ, եւ ես ձեր հարցերին կպատասխանեմ, բազմաթիվ թեմաների կանդրադառնանք, այսքանը։